Ser Garzike Yete Mege Inzi Hartsne Spürk Hayastan Harapeçnerum Masin Yev Yes Iren Hedevial Baraskanadam Asemte Gagardzem Yegaze Jamanaga Vormenk Poloros Miasin Voroshenk Chipajnelmez Hayastansneru Yev Spürk Hayeru Edo Ավելցնեմ նաև հետևյալ նախտասյունը։ Սա իմ անձնական գարձիկն է։ Արդյոք ուրիշ մեկա, որ դարբեր գարձիկ ունի այս անձնական գարձիկես։ Մեկա, որ գսե, այո, պետք է շարունակենք բաժանված դեսնել սպիրկայերը եւ այս անձները։ Գխորիմ չի գա այդպեսի մեկը։ Եթե ապար իմ անձնական գարձիկս, այնքան անձնական գարձիկ չի այս բարակային։ Բոլորին գարձիկն է։ Քանի որ բոլորն համամիտ են, բոլորն այս մագարտակի մտածում ունին, այս մագարտակի ցանկություն գրնան արդայդել բոլոր հայերը։ Հիմա ենթադրեցեք հետևյալը, որ այս նույն խոսքերը ասված են Հայաստանի նախագահին գոմե վերջերս, երբ համայնքներին մեկը գայցել էր։ Կարծում եմ եկել է ժամանակը, որ մենք բոլորս միասին որոշենք չբաժանել մեզ հայաստանցիներ եւ սփյուռքը հայեր։ Սա իմ ազնական կարծիքն է։ Ուրեմն դեսակ, հա, որ Հայաստանի նախագահն ալ նույն անձնական կարծիք ունի, թե եկած է ժամանակը, որ մենք մեզ չէ այլևս բաժնենք մենքս մեզ Սփյուռքահայերու եւ Հայաստանցներու։ Այդպեսի անձնական գարձիկ ունի Հայաստանի նախագահն ալ։ Ուրեմն Հայաստանի նախագահն ալ, որ մեծ թերակատարություն ունի իհարկե հասկային եւ քաղաքական կյանքի մեջ, որ որոշող անձնավորություն է, որքան որ սահմանապակ լան իր որոշելու, ասենք, իրավական հնարավորությունները սահմանակության ամեմատ, բայց դարձյալ ունի հնարավորություններ, ունի աստեցություն, ունի գարձիկ, ունի որոշելու որոշ մեխանիզմը, որու շնորհիվ գտնա որոշ կայլեր արդեն, որոշ նախաձեռնություններ գտնա կատարել եւ շատ որոշիչ դերա գտնա ունենալ, եթե որոշի այդպես։ Բայց ահա ինքնալ ինձ նման, ծեր բոլորին նման անձնական գարձիկի մասին կխոսի։ Իր անձնական գարձիկն է, որ հայերը միացած դեսն է։ Գուրախանա, այսինքն հիմա ժամանակը ճիշտ կգտնե, որ հայերը այլևս բաժանված չլան։ Եթե ես նախագահ լամ, պետք է ասեմ, ես կհավատամ, որ ժամանակը հասած է եւ անցած է այս կարևոր հարցին լուծումը գտնելու համար։ Եվ ես որպես նախագահ գնահատեմ, որ թերացած ենք այս կետնի վրա եւ ունիմ հետեւյալ կարեւոր առաջարկները, նախաձեռնությունները եւ քայլերը, եւ գտվեմ 1 2 3 գտվեմ անցյալին, վերջին 2 տարվա ընթացքին, երբ ես նախագահ եղած էի, այդ ժամանակահատվածին իմ կատարած քայլերս այդ ուղությամբ, որտեվ հիմա չէ որ պիտի սկայի, թե հայերը Հայաստանը սպիրկ պետք է միացած լան եւ պետք չէ բաժնվին, այլ պետք է սկացած լայ առաջին օրեն, այդ իմ երդումս է նախագահական, որ ամեն ինչ ունեմ, որպեսի հայ ժողովրդի շահերը պաշտպանվին, հայ ժողովրդի միասնական խնդիրները հետապնդվին։ Պիտի թվեմ այդ ամենը, հետո պիտի սեմ իսկ հաջորդող 6 ամսվա ընթացքին հետևյալ քայլերը ես նախաձեռնած եմ եւ պիտի կործադրեմ, որպեսի այս բաժանումը թարմանվի եւ լուծվի, եւ այլևս մենք մտահոգ չլանք, թե Հայաստան սպյուրք ինչ որ մեծ դարբերություն գա կամ բաժանում գա։ Այդպես պիտի վարվի նախագահը, ոչ թե ցանկություն արդայդե, ոչ թե ասե, որ անձնական գարձիկ ունի այս խնդրին շուրջ։ Չէ,
Անստական կարծիքը թող բահե, երբ որ մեկ իրեն հարստատ է ինչ է քու նախասիրած քույնդ, կրնա ասել գաբույտը, օրինակ համար։ Բայց ասքին վերաբերող հիմնական եւ կարեւորակույն հարցիմը շուրջ, չէ, մեկը պատասխանելու անձը վերին աստիճանի, թիվ 1 կամ թիվ 2 պատասխանելու անձը, այսպիսի դգար թույլ պատասխան պետք է դա անպատասխանելու կնկատվի այդպիսի պատասխանը։ Ուրեմն մենք կսպասենք, որ այս ցանկությունը Հայաստան եւ Սփյուռք միացյալ դեսնելու ցանկությունը որպես հերանգար նաեւ դեսանելի դառնա նախագահային համար եւ իրագործելի դառնա անձնական գարձիկ լալե թատրի, այլ հավատամքի վերազվի։ Շնորհակալություն։